գիտեմ, քո մեկը ընկերոջ դիմակով մոտենում է մեկին, նրան, այսպես ասած, էժան գնով կամ նույնիսկ անվճար թմրադեղ է մատակարարում, նա էլ ժամանակավոր մի հաճույք ստանալու համար դա ընդունում է, եւ ժամանակի ընթացքում, երբ որ արդեն մոլի է դառնում, արդեն այդ թմրադեղ վաճառողը սկսում է ավելի մեծ գին պահանջել, մեծ գին պահանջել, եւ այդ ժամանակավոր հաճույքով տարված մարդ, երբ որ մոլի է դառնում, պարտավորում է էլ արդեն դրանից հետո ինչ գին է, որ իրանից պահանջում են, դրա դիմաց, այդպես ասած, վճարի։ Հիմա մենք շուտով Ադրբեջանի իրականության մեջ հենց նույն ուղղությամբ է գնում, մեզ փորձում է կանգնեցնել այդ իրավիճակի մեջ, երբ այդպիսի էժան բենզինի այդպիսի համը հայտնվեց Հայաստանում, հետո դե արդեն սկսելու են նոր պահանջներ ներկայացնել այդ ամենի դիմաց, որը, այդպես ասած, ասենք, եթե թմրամոլ իր ընտանիքն է վաճառում, իր ունեցվածքն է վաճառում, մեզանից պահանջելու են մեր պետականությունը, մեր անկախությունը, մեր արժանապատվությունը, որ անկեղծ ասած չպետք է թողնենք, որ այդտեղ հասնի, եւ հուսով որ մեր ժողովուրդը կգիտակցի եւ, այդպես ասած, չի խաբվի այդ էժան